Վարսիկ Հարությունյանի հաղորդաշարը օրեզդիրի գործունեության մասին, հանրային ռադիոյի եթերում խորհրդարանական շաբաթն է։ Բարև ձեզ, խորհրդարանական շաբաթ հաղորդաշարն է եթերում եւ այս տարվա իմ առաջին հյուրը ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի եւ երիտասարդության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արամ Հարությունյանն է։ Եվ այսպես, պարոն Հարությունյան, նախորդ տարի մենք հաճախ ենք հանդիպել եւ ես գիտեմ, որ ունեցել եք բավական արդյունավետ տարի հանդիպումներ, այցելություններ, պայմանավորվածություններ, կխնդրեի ամփոփեիք 2021 թվականը։ Շնորհակալություն, նախ շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ, որ ձեր տարվա առաջի հյուրն եմ եւ ես ելեմ ձեզ եւ բոլորին նոր տարվա հետ կապված լավագույնը մաղթում։ Իրականում 21 թվականը բավական հագեցած տարի էր, ես ավելի շատ կանվանեի վերականգնման տարի, որովհետեւ պատերազմից հետո իրականում բավականին դժվար էր առհասարակ զբաղվել առօրյա գործերով կամ սկսել նորից հունի մեջ մտնել եւ մեր ընթացիկ աշխատանքները վերականգնել, բայց ամեն դեպքում կարծում եմ բոլորի սպարտքն է առաջին հերթին ամեն մեկս մեր ոլորտում մեր պարտականությունները պատշաճ կատարեք եւ մեր հանձնաժողովը իրականում բավականին ցանր տարի է ունեցել, որովհետեւ եւ պատերազմից հետո կրթության ոլորտը բոլորը գիտեն, որ ամենաշատ դժվարացներից մեկն էր, նաեւ կորոնավիրուսի հետ կապված խնդիրները չնվազեցին, բայց այնուամենայնիվ որպես օրենսդիր մարմին մենք մեր գործառույթները եւս կատարում ենք եւ համագործակցում ենք նաեւ գործադիրի հետ։ Ուզում եմ նշել, որ բավական դրական եմ արձանագրում, որ օրենսդերի հետ մեր աշխատանքը շատ համահունչ էր եւ պետնախարը պարոն Բեկլարյանը նաեւ մեզ ընդգրկում էր գրեթե բոլոր քննարկումները, որոնք վերաբերում էին կոնկրետ գործադիր իշխանությանը, լինի դա կարգեր, հաստատեր կամ որոշումներ, բայց մեր անձնաժողովը եւս ընդգրկված էր եւ մենք նաեւ մեր դիրքորոշումն էինք հայտնում։ Կարծում եմ նաև շատ կարևոր էր, որ տարվա մեջ մենք առիթ ունեցանք նաև համագործակցությունը էլ ավելի ամրացնել մեր հայաստանյան համապատասխան հանձնաժողովի հետ։ Չգիտեմ, եթե առանձին հարցերում չկա պլանավորած այս հարցը, կարող եմ ավելի շատ բացել։ Ուրեմն տարվա կեսին ես այցելություն ունեցա Հայաստանի Հանրապետություն, որտեղ հանդիպեցի պարոն Սիսակ Գաբրելյանին, համապատասխան Հայաստանի հանձնաժողովի նախագահին, հանդիպեցի նաև հանձնաժողովի նախագահի տեղակալին, անդամներին եւ տեղում ներկայացրեցի, թե ինչ իրավիճակ է մեր մոտ, ինչպիսի ցանկություններ կա համագործակցության եւ հստակ առաջարկություններ արեցինք։ Ի դեպ նշեմ, որ մեր հանձնաժողովները միակն էին, որոնց միջև կար ստորագրված համագործակցության հուշագիր, եւ ես առաջարկեցի, որպեսզի եւ թարմացնեք հուշագիրը եւ ստեղծված իրավիճակում նաեւ որոշակի նոր դրույթներ ավելացնենք։ Հայաստանում բավականին ջերմ ունեցին եւ միանգամից արձագանքեցին, իրենք եւս տարբեր առաջարկություններ արեցին մեր համագործակցությունը ավելի արդյունավետ դարձնելու կապակցությամբ, օրինակ առաջարկեցին, եթե հուշագրում օրինակ նշված էր, որ պատադիր մենք պիտի տարի մեկ անգամ համատեղնի ստանենք, իրենց առաջարկով դարձրինք տարին պարտադիր երկու նիստ, և ես առաջարկեցի առաջին համատեղնի ստանցկացնել Հայաստանում, բայց հայաստանյան գործընկերները պնդեցին, որ չէ, Արցախում անենք, և նրանք էլ պատերազմից հետո ուզում էին այցելեին Արցախ, ճիշտ է, միջազգային հարթակներին ոչ այդքան հարթանցավ, գիտենք, որ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը հանդիպում չեղարկեց այս կապակցությամբ, նախագահի Մակարդակով հայտարարություններ արեցին եւ այլ եւ այլ, բայց ամեն դեպքում կարծում եմ սա ճիշտ էր եւ պետք է, այսինքն մենք չպիտի ֆիքսենք նման իրանք հանելու անելու են, սա չպիտի մեր գործերին խանգարի։ Եվ տարվա վերջում, դեկտեմբերի առաջին օրերը, մենք համատեղ քննարկումներ ունեցանք պատմամշակութային ժառանգության պահպանության վերաբերյալ թեմայով,
կարծում եմ բավականին հաջողված քննարկում ստացվեց Արցախից քննարկմանը որպես զեկուցողներ հանդես են եկել կրթության նախարարը, արտաքին գործերի նախարարը, մարդու իրավունքների պաշտպանը եւ բազմաթիվ այլ գործիչներ, որոնք ավելի շատ պրոֆիլային, հա, պատմամշակութային ոլորտի եւ նաեւ Հայաստանի մեր գործընկերներ եղան հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչով շարժանների պահպանության կազմակերպության ներկայացուցիչը, նաեւ հանձնաժողովի անդամներից երկրորդ մասը նվիրված էր քննարկումների ոչ ֆորմալ կրթությանը եւ այստեղ էլ մենք բավականին արդյունավետ պայմանավորվածություններ ձեռքբերեցինք, որովհետեւ Արցախի երիտասարդությունը երբեմն հնարավորություն չունի չճանաչված Արցախի չճանաչված լինելու պատճառով միջազգային կառույցների կողմից կազմակերպվող որոշ միջոցառումների մասնակցել, բայց Հայաստանյան մեր համապատասխան կառույցի միջոցով հարթակ կստեղծենք, որպես եթե հնարավորությունը բացվի, նաև հուշագիրը թարմացվեց, տեղում ստորագրվեց եւ հուշագիրը նաև մեզ հուշագրում կետ կա, որտեղ հստակ նշված է, որ կողմերը հնարավորություն ունեն մասնակցելու միած կողմից կազմակերպվող լուսումներին, քննարկումներին ու նաև միջազգային հարթակներում ընդգրկել, այսինքն սա կարող է եւս մեր համար հնարավորություն լինի տարբեր միջոցառումների մասնակցելու մեր հայաստանյան գործընկեր կառույցի միջոցով։ Պարոն Հարությունյան, կրթության ոլորտը թերևս կարևորագույն ոլորտներից է եւ բնականաբար այս ոլորտում անելիքները շատ են։ Կուզենայի իմանալ կոնկրետ ձեր հանձնաժողովը ինչ հարցեր կկարևորի 2022 թվականին։ Իհարկե, այսպես դժվար է որևէ հարց առանձնացնել, որովհետև կարծում եմ ամեն հարց իր կարևորությունն ունի եւ չեն կարող մի բանի վրա ֆիքսվել, մեկը թողնել կողմ, բայց կարծում եմ Արցախում ամենակարևոր հարցերից մեկն է բարձրացնել կրթության որակը եւ մենք նաեւ այս ուղղությամբ քննարկումներ կազմակերպել նախարարության հետ, նաեւ մտածել ենք խրախուսման մեխանիզմներ ձևավորել ուսուցիչներին պարգևատրելու, հիմա համապատասխան, չասեմ նախագիծ, որովհետեւ դեռևս քննարկումների փուլ կա, բայց մենք հիմա այս պահին աշխատանքային հակնարկումներ ենք տանում, ինչպես մեխանիզմ մտածել, որպեսզի ասենք վաստակավոր ուսուցիչների լրացուցիչ խրախուսման մեխանիզմ լինի, երկարամյա դասավանդման փորձ ունեցող ուսուցիչներին լրացուցիչ խրախուսման մեխանիզմներ ձևավորելու, հիմա քանի որ տենց աշխատանքային քննարկումները ավելի մանրամասը չեմ կարող ներկայացնել, բայց ամեն դեպքում կարծում եմ բոլորը կփաստեն, որ կա այդ անհրաժեշտությունը, որպեսզի ունենանք էլ ավելի որակյալ կրթություն, նաև կարծում եմ ստե բավականին մեծ խրախուսող մեխանիզմնա լինելու ներդրվող երկարօրյա դպրոց ծրագիրը, որովհետև ստե երեխեք հնարավորություն են ստանալու դասապատրաստվել հենց իրենց դպրոցներում դասերից հետո, եւ մենք պայմանավորվածություններ ունենք մեր հայաստանյան գործընկերների հետ, որպեսզի խորացնենք փորձի փոխանակման դեպքերը եւ նախատեսվում է տարվա սկզբին եւս մեկ համատեղ նիստ արդեն Հայաստանում, երևի օրեր անց մենք արդեն կպայմանավորվենք եւ հստակ իմանանք, թե երբ ալինելու, եւ կարծում եմ մենք պետք է ամեն ինչ անենք, որ Հայաստանում հաջողված փորձերը նաև կիրառենք Արցախում, հասարավոր օրինակն է, օրինակ, որ Արցախում բացվող Շիրակացի ճեմարանը, երևի գործադիր Մարմինը ավելի մանրամասն սրա մասին կխոսի, բայց կարծում եմ սա արդեն իսկ մեծ քայլ է լինելու։ Պարոն Հարությունյան, Արցախյան պատերազմ, COVID, բացահայտված ու չբացահայտված վիրուսներ, այս ամենն անկասկած իր հետքն է թողում կրթության որակի վրա, սակայն ես գիտեմ, որ ձեր հանձնաժողովը սերտ համագործակցում եք դուք առողջապահության նախարարության հետ։
Այո, անկեղծ ասած, քանի որ մեր հանձնաժողովը այսպես լեն սպեկտր ունի, նաև երիտասարդության հարցերով ենք մենք եւ բուհերի հետ բավականին լավ համագործակցություն ունենք, այս առումով համագործակցեցինք, հա, շատ կարծում եմ արդյունավետ, որովհետեւ այդ փուլում իրականում պետք էր շատ ծանրաբերված էր նախարարությունը եւ այդ դիմակներ բաժանելու բան պրոցեսում որոշակի օգնություն ցուցաբերեցինք, հա, երիտասարդներին հավաքագրելու տեսքով, թե կամ տեխնիկական այդ բաժանման պրոցեսին օգնելու բան։ Առհասարակ կարծում եմ, խոսքի սկզբում նշեցի, որ բավականին վերջի փուլում շատ ավելի ինտենսիվ եւ ջերմ համագործակցություն կա օրենսդիր եւ գործադիր մարմինների միջեւ, ինչը կարծում եմ չափազանց կարեւոր է, եւ այս կոնտեքստում սա եւս մեկ դրսեւորում է այս համագործակցության։ Մենք հա պարզապես օգնեցինք այդ երիտասարդներին հավաքագրելու եւ ուղղորդելու դեպի կամավորական աշխատանքներ, բայց հիմնականում արդեն այդ ուղղորդումից հետո արդեն ինքնակազմակերպվեցին բուհերը եւ ուսանողական կառույցները տեղում, բոլոր բուհերի կազմակերպում էին եւ երեխեքը 30-40 հոգով օրերով բաժանում էին դիմակները, հետո նաեւ սկսեցին դիմել տարբեր շրջաններից, Ասկերանից, Մարտունից, Մարտակերտից երիտասարդներ, որոնք մեր միջոցով կապվում էին առողջապահության նախարարության հետ կամ հակառակը, եւ սենց ընդհանուր համատեղ ստացվեց։ Պարոն Հայրյանը եւս բավականին շնորհակալ էր մեզ եւ ինքն էլ իր կողմից ամեն ինչ արեց, որպեսզի ակցիան բարձր մակարդակով անցնի, եւ տենց ստացվեց ամեն համագործակցությունը։ Շատ բարի, շնորհակալություն պարոն Հարությունյան մեր հրավերն ընդունելու համար։ Իսկ ես ռադիոընկերներին հիշեցնեմ, որ իմ հյուրն էր ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արամ Հարությունյանը։ Շնորհակալություն։ Բարեկամներ, այսպիսին էր խորհրդարանական շաբաթը, մենք հետևում ենք օրենսդրի գործունեությանը և կհանդիպենք հաջորդ շաբաթ։